Սիրում եւ օրհնում եմ բոլորիդ։ Ուրախ եմ ամեն մեկիդ համար, ամեն մեկիդ ներկայության համար այս վայրում։ Մի խոսք, որը երկու օր առաջ կարտացել եմ, ու այս խոսքը նորից ու նորից խոսել է սրտիս հետ, գրված է Հովանու ավետարան 6-րդ գլխի 64-րդ խոսքում։ Հիսուսը իր աշակերտների հետ զրուցելու ժամանակ մի հետաքրքիր խոսք է ասում. Հոգին է կենտանացնողը, մարմինը ոչինչ օգուտ չի տալիս։ Այն բանը, որ ես ձեզ հետ խոսեցի, հոգի և կյանք է։ Այս համարը, երբ որ կարտացի ուշադրությունս գնաց այս համարի վրա, այն ինչ Հիսուսը խոսում է և այն ինչ գրված է Սուրբ գրքի մեջ, հոգի և կյանք է։ Մենք ամեն մեկս այսօր ավելի ավելի օրհնության և կյանքի և զորության կարիք ունենք։ Եվ Հիսուսը ասում է, այն ինչ խոսել եմ ձեր հետ, հոգի և կյանք է։ Ու հիշեցի մի դրվագ Մարտայի և Մարիամի հետ կապված, երբ որ Հիսուսը խոսում էր, Մարիամը նստած էր Հիսուսի ոտքերի մոտ, և այն հոգին ու կյանքը, որը բխում էր Հիսուսից, ինքը ուղղակի վերցնում էր իր մեջ, կլանում էր իր մեջ։ Երբ որ ամեն ժամանակ լսում ես Տիրոջ խոսքը, երբ որ ամեն ժամանակ կարդում ես Տիրոջ խոսքը, կարևոր է, որպես կարողանաս զգալ այն հոգին, որը կա այդ խոսքի մեջ, ու ընդունես, կլանես այդ հոգին։ Շատ հաճախ ես հետևյալ օրինակն եմ բերում, սպունգի օրինակը։ Սպունգը ինքը ունի մի հատկություն, որ ջրի մեջ ինքը ամբողջովին թրջվում և վերցնում է։ Ամբողջովին ինքը կլանում է ջուրը իր ներսը։ Մենք քրիստոնյաներս կարևորը, որպեսզի լինենք սպունգի պես, ընդունելու են հոգին և կյանքը, որը գալիս է մեր Տիրոջից։ Մարտան ինքը գիտեր, որ Հիսուսը կյանքի խոսքեր ունի, բայց Մարիամը ընդունում էր այդ կյանքի խոսքերը։ Իրականում երկու քույրերի մեջ շատ տարբերություն կար։ Մեկը գիտեր, որ Հիսուսը կյանքի խոսքեր ունի։ Մեզանից շատերը գուցե եւ գիտեն, Հիսուսի մոտ կյանքի խոսքեր կա։ Հիսուսի խոսքերը հոգի եւ կյանք է, բայց Մարիամը ուղղակի կլանում էր, ընդունում էր այդ խոսքերը, այդ հոգին ու կյանքը։ Ու այս օրինակի միջոցով ուզում եմ ամեն մեկիդ քաջալերեմ, ուրիշ բան է իմանալ, թե ով է Հիսուսը և ինչ ունի Հիսուսը, ուրիշ բան է վերցնել այդ ամենը, ուրիշ բան է լսելով ընդունել քո կյանքի մեջ։ Այսօր մաղթանքս է, որպեսզի ամեն մեկդ Մարիամի պես ուղղակի կլանեք Տիրոջ խոսքը, ամեն մեկս Մարիամի պես ամեն անգամ երկրպագության ժամանակ, խոսքի ժամանակ, աղոթքի ժամանակ ուղղակի նստենք նրա գահի առաջ, նստենք նրա ներկայության առաջ, ոչ միայն իմանանք, որ իր խոսքը հոգի և կյանք է, այլ ուղղակի ընդունենք այդ խոսքը, թույլ տանք, որպեսզի այդ խոսքը հոսի մեր կյանքերի մեջ, մեր անձերի մեջ, ու ամեն անգամ այդ խոսքով լցվելով ունենանք մի կարևոր որոշում, այն հոգով ապրել, որը գալիս է Հիսուսից, ապրել այն խոսքերով, այն ճշմարտության մեջ, որը գալիս է Հիսուսից։ Մեկ ուրիշ համար, որը գրված է Գաղատացիների թղթի 5-րդ գլխի 16-18-րդ խոսքերի մեջ, շատ հրաշալի է, որ այս համարները տարիներ առաջ ինչ շատ է քաջալերել, բայց ասում եմ, Աստծո խոսքը այսօր քեզ հետևյալն է ասում. հոգով գնացեք և մարմնի ցանկությունը չեք կատարի, որովհետև մարմինը ցանկանում է հոգուն հագարակ և հոգին մարմնին հագարակ, և սրանք իրար հագարակ են, որ մի գուցե այն, որ դու կամենում եք անել, բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք, մի գուցե այն, որ դու կամենում եք այն անեք, որովհետև երբ որ հոգուց եք առաջնորդվում, այլևս օրենքի տակ չեք։ Տարիներ առաջ մենք որպես քրիստոնյաներ ամեն մեկս ունենք մեղքի դեմ պայքար, ու տարիներ առաջ, երբ որ ես էլ նոր ընտածքի մեջ էի ու պայքարում էի մեղքի դեմ, սխալի դեմ, անաստվածայինի դեմ, ուզում եմ հարցնեմ, երբևէ նման պայքար ունեցել ես դու։ Հոգևոր պայքար, որի մեջ վճռական ես հաղթելու, վճռական ես հրաժարվելու մեղքից, հրաժարվելու աստվածայինի, անաստվածայինից, ու այդ ընտածքի մեջ ես կարտացի ես խոսքը։ Ու գիտեք, ես խոսքը Սուրբ Հոգին հայտնություն բերեց իմ մտքիս վրա։ Մենք շատ անգամ պայքարում ենք մեղքի դեմ, առանց հոգու մեջ ապրելու,
Բայց այս խոսքը ուղղակի հետևյալն է ասում. Հոգով գնացեք ու մարմնի ցանկությունը չեք կատարի. Հոգով ապրեք եւ մարմնի ցանկությունը չեք կատարի. Ինչով ես ապրում դու քո մարդկային մտքով, քո եսով, քո անձնական հասկացողությամբ թե Աստծո հոգով. Եթե ուզում ես քո կյանքի մեջ խախտություն, եթե ուզում ես քո կյանքի մեջ օրհնություն, ուղղակի առաքյալը մի բանալի է տալիս, որը ինքը փորձառաբար անցել է, հոգով ապրի ու մարմնի ցանկությունը չես կատարի. Տիրոջ խոսքը մեզ ուղղակի քաջալերում է հետևյալի մեջ. Աստծո հոգով ընտանալու մեջ, Աստծո հոգով ապրելու մեջ, Տիրոջը ավելի ավելի մոտենալու մեջ, ու ամեն անգամ, երբ որ մենք առաջնորդվում ենք հոգով, մենք հաղթում ենք մեղքին։ Գիտեք, այդ հայտնությունից հետո իմ մտածելակերպը փոխվեց։ Ես այլևս ոչ թե կենտրոնացել էի մեղք գործելու վրա, այլ կենտրոնացել էի հոգով ապրելու վրա։ Շատ անգամ ավելի շատ մենք կենտրոնանում ենք այն բաների վրա, թե ինչ չի կարելի անել, բայց Աստված ուզում է, որպեսի չանենք այն, ինչ չի կարելի անել, ուղղակի անենք այն, ինչ Աստվածային է ու կարելի անել։ Ապրենք հոգով, որպեսի հաղթենք աշխարհին, ընտանանք հոգով, որպեսի հաղթենք աշխարհին, ու գիտեք, սրա մեջ մեր ամեն մեկի ընտրությունը կա, ու նորից նույն գլխի մեջ, 25-րդ համարի մեջ, առաքյալը շարունակում և ասում է, եթե հոգով եք ապրում, հոգով վարվեք։ Առաքյալը ինքը հատուկ շեշտադրություն է անում, եթե մենք հոգով ենք ապրում, ուրեմն մեր վարվելաձևը, մեր կենսաձևը, մեր ապրելակերպը նույն հոգու ազդեցությունից է լինելու։ Շատ անգամ գուցե մենք գիտենանք, գուցե մենք իմանանք, գուցե մենք հասկանանք, որ կարևոր է հոգով ապրելը, բայց որքան է մեր վարմունքը հոգուց բխած, որքան է մեր կյանքը, մեր կենսակերպը համապատասխանում հոգուց բխած քայլերին, որի մեջ մենք ընտանում ենք, որովհետև ուզում եմ նորից ու նորից հիշեցնեմ, մարդան գիտեր, որ Հիսուսի մոտ կյանքի խոսքեր կար, Մարիամը ընդունում և ապրում էր այդ խոսքերի մեջ։ Մարդան գիտեր, գուցե եւ փորձառաբար համոզվել էր նորից ու նորից, ինքը գիտեր, ինքը վստահ էր, Հիսուսը հրաշքներ է գործում, ինքը Աստծուց ուղարկված Մեսիան է, բայց ինքը գիտեր, իսկ Մարիամը իր իմացածը գործողության էր վերածում, Մարիամը ինքը հոգով էր վարվում ու ինքը ուղղակի նստած լսում էր Հիսուսին։ Մեր ամեն մեկի մեր կյանքի մեջ շատ ու շատ կարևոր է, եթե հոգով ես ապրում, ուրեմն հոգով էլ գործես, հոգով էլ վարվես, քո կյանքի մեջ արդացոլվի Աստվածայինը, Աստծո կամքը, քո կյանքի մեջ արդացոլվի այն կյանքը, այն դրսևորումը, այն գործողությունը, որը Տերը ինքը ուզում է քո կյանքի մեջ տեսնել։ Ուզում եմ մեկ ուրիշ օրինակով ավելի մեր ամեն մեկի համար հասկանալի դարձնեմ այս համարը։ Մենք բոլորս գիտենք, որ աղոտքը զորավոր բան է, մենք բոլորս գիտենք աղոտքը զորավոր բան է, բայց որքանով մեր անձերի մեջ մենք աղոտքի կյանք ունենք, որքանով ենք մենք մեր իմացածը կյանքի վերածում։ Գիտեք, աշխարհում գտնվող կամ շատ քրիստոնյաներ, իրանք գիտեն Աստծո մոտ հավիտենական կյանքի խոսքեր կա, բայց այսօր եկեղեցիների ներսում չեն գտնվում, իրանք գիտեն միայն ճշմարիտ ճանապարհը Աստծո մոտ է, բայց իրանք չեն ապրում այդ ճշմարիտ ճանապարհի մեջ։ Նույնպես եկեղեցում շատերը գուցե և գիտեն, Աստծո խոսքերը հոգի և կյանք է, իրանք որոշում են կամ իրանք ուզում են ապրել հոգով, բայց իրանց գործերը չի համապատասխանում հոգու ընտածքին, ու այդ պատճառով առաքյալը հատուկ շեշտ է դնում, եթե հոգով եք ապրում։ Գիտեք, կարծես առաքյալը հարցնում է, քանիստ եք հոգով ապրում, ես այսօր հարցնում եմ ձեզ, քանիստ եք հոգով ապրում։ Եթե հոգով ես ապրում, խնդրում եմ ձեռք բարձրացրա, եթե հոգով ես ապրում, Տիրոջ խոսքը ասում է, ուրեմն հոգով վարվեք, հոգով շարժվեք, հոգու հետ շարժվեք։ Ուզում եմ ավելացնեմ սա, որը մենք հետագա համարների մեջ կտեսնենք, հոգով ապրել նշանակում է հոգու հետ ապրել։ Շատ անգամ ամեն մեկս մեր աղոտների մեջ Աստծո ներկայության առաջ ենք բերում մեր անկարողություն ու խոստովանվում ենք, որ առանց նրա չենք կարող, առանց նրա չենք կարող։ Գիտեք, ուզում եմ իմ սրդի, իմ ծածուկ աղոտքի սենագից ուղղակի մի բան ասեմ ձեզ։ Գիտեք, կա ժամանակ ես Տիրոջը ասում եմ, Տեր, ես չեմ կարող քարոզել, ես չեմ կարող գործել, ես չեմ կարող քաջալերել մարդկանց,
Ես չեմ կարող աղոտել։ Այդ ամենը միայն քո ներգործության ներկո է, որ գուցե եւ ստացվում է իմ մոտ։ Գիտեք, իմ անկեղծ ծաղակը բերում եմ Տիրոջ առաջ, եւ սրա մեջ մի կարեւոր բան եմ տեսնում։ Ես չեմ ուզում ապրել առանց նրա։ Մենք ոչ մեկս չենք կարող ապրել առանց իր հոգու ներկայության ու ազդեցության։ Աստված ուղղակի պատրաստ է իր հոգու ազդեցությունով լցնել մեր ամեն մեկի կյանքը։ Աստված ինքն իրեն իր հոգու միջոցով դրել է մեր մեջ, որպեսզի մենք ապրենք հոգու հետ, մենք ապրենք Սուրբ Հոգու հետ, մենք ընտանանք Սուրբ Հոգու հետ։ Աստված ինքն իրեն Պենտեկոստեի ժամանակ տվեց մեր ամեն մեկին հոգու մեջ շարժվելու համար, հոգով գործելու և ապրելու համար։ Գիտեք, երբ որ մենք հոգով ենք վարվում, մեր կյանքի մեջ, մեր մտածելակերպի մեջ, ինչ-որ բաներ է փոխվում և այդ ամենը դրսևորվում է իրական աշխարհում։ Ես ուզում եմ մի օրինակ բերել ծննդոց գրքից, ծննդոց 6-րդ գլուխին 3-րդ խոսքը Նոյի համար ասում է. «Եվ Նոյը Աստծո հետ ապրեց»։ Մի հատ հրաշալի նախադասություն, որ ընդամենը Սուրբ գրքի մեջ մի քանի օկու համար է գրած։ Գրած է Ենովկի համար, գրած է Նոյի համար, Աբրահամի համար, Նոյը Աստծո հետ ապրեց։ Իսկ ինչ դրսևորում բերեց Նոյի կյանքի մեջ Աստծո հետ ապրելը։ Գիտեք, շատ անգամ մենք ասում ենք, թե ես Աստծո հետ եմ ապրում, թե ամեն ինչ նորմալ է իմ կյանքի մեջ, բայց ինչ որ բան գործողության է վերածվելու, եթե մենք ապրում ենք հոգու հետ։ Ու մենք տեսնում ենք Նոյի կյանքի մեջ հետևյալը, վստահ եմ, գիտեք, այդ պատմությունը Նոյ Աստծո հոգու առաջնորդությամբ 120 տարի շարունակ տաբան կառուցեց։ Ինքը իր Աստծո հետ ապրելը գործողության վերածեց։ Երբ որ մենք ապրում ենք Աստծո հետ, մենք չենք կարող չգործել։ Երբ որ մենք ապրում ենք Աստծո հետ, մենք չենք կարող չշարժվել։ Երբ որ մենք ապրում ենք Աստծո հոգով լցված, մենք չենք կարող չսիրել, մենք չենք կարող չտեսնել ու չգտնել Աստվածայինը և Աստծո կամքը մեր կյանքերի մեջ։ Ինչու համար, որովհետև մի կարևոր որոշում ունենք ապրել Աստծո հետ։ Երբևէ մտածել ես Նոյի համար, որքան դժվար էր տաբան կառուցելը։ Ինքը լսել էր Աստծուն, Աստված խոսել էր իր հետ, բայց երբևէ դեռ երկրի վրա անձրև անգամ չէր տեղացե, ուր մնաց ջրհեղեղելն էր։ Գուցե եւ Նոյ ընդհանրապես ծովի մոտ չէր բնակվում կամ ծովի մոտ չէր գտնվում, ու անգամ գուցե շատ անգամ իր մտածելակերպի մեջ այդ ծով ջրեր հասկացողությունը կանել տպավորված չէր, ինչպես հիմա ամեն մեկիս մտածելակերպի մեջ, բայց քանի որ Նոյը ապրում էր Աստծո հետ, Նոյը հնազանդվեց։ Քանի որ Նոյը ապրում էր Աստծո հետ, ակայլում էր Աստծո հետ, ինքը որոշում ուներ իր կյանքի մեջ առաջնորդվել Աստծուց և տապան կառուցեց։ Մի համար, որ ուզում եմ կարդամ Հռոմեացիների թղթի 8-րդ գլխից, առակյալը նորից հետևյալն է ասում. «Որովհետև մարմնավոր լինողները մարմնի բաներն են մտածում, իսկ հոգևոր լինողները հոգու բաներն են մտածում»։ Այլ կերպ ասած, մարմնավոր քայլողները մարմնի բաների վրա են կենտրոնացած, հոգու հետ քայլողները հոգու բաներն են մտածում։ Նոյը, քանի որ քայլում էր Աստծո հետ, ինքը կարողացավ տեսնել հոգևորը, տեսնել ապագան ու կառուցել տաբան իր սերնդի ու մարդկային սերնդի փրկության համար։ Երբ որ մենք քայլում ենք Աստծո հետ, մենք տեսնում ենք Աստծո կամքը մեր կյանքերի մեջ և շարժվում ենք ըստ այդ կամքի։ Մենք շարժվում ենք Աստծո հոգու առաջնորդությամբ։ Մենք տեսնում ենք Աստծուն, մենք տեսնում ենք Հիսուսին, ով քայլում է մեր առաջից ու մենք քայլում ենք իր հետևից, որովհետև մենք որոշում ունենք։ Ու այս խոսքը կարծես թե առակյալը նորից ու նորից խոսում է, մարմնավոր ապրողները մարմնի բաներն են մտածում։ Գիտեք, ամեն մեկս կարող ենք մեր օրվա մեջ վերցնենք ու սկսենք խորել, որքանով եմ ես մարմնի բաները մտածում ու որքանով հոգևորը։ Արդյոք ես ունեմ հոգևոր առիթ, որ իմ ձեռքիցս բաց եմ թողնում։ Ու եթե բաց եմ թողնում այդ հոգևոր առիթը, ինչ եմ անում այդ ժամանակահատվածում, տալիս եմ մարմնավորին ինքս ինձ արտարացնելով, թե կարիքներ կան, դժվարություններ կան, խնդիրներ կան։ Գիտեք, մի բանի մեջ ուզում եմ ամեն մեկիդ հորդորեմ, ամեն լավ բան չանելու համար գուցե 10 հատ պատճառ լինի, բայց ոչ մեկը արտարացի չէ։ Ամեն անգամ հոգու հետ չապրելու համար
Գուցե հայրուրավոր պատճառներ լինեն, բայց ոչ մեկը աշտարացված չի։ Ուղղակի այդ պատճառները սդեր են, որոնք կարող են ինձ և քեզ պահել ավետարանի գործի մեջ ավելի ավելի առաջ գնալու համար։ Այդ պատճառները սդեր են, որոնցով ինքներս մեզ գուցե ինչ-որ տեղ խաբում ենք։ Տերը կանչում է մեզ ավելի զորավոր բանի։ Ու գիտեք, վստահ եմ, ամեն անգամ, ամեն մեկս կարտալով քորս կառակելոց գիրքը, մեր ներսում մի հատ երազանք է բարձրանալու։ Երբ է այս ամենը մեր իրականության մեջ տեղի ունենալու։ Երբև է մտածել ես այդ մասին։ Գիտեք, ես շատ եմ մտածել։ Երբ է այդ ամենը այս իրականության մեջ տեղի ունենալու, ու գիտեք, որպես այդ ամենը այս իրականության մեջ տեղի ունենա, մենք դատարելու ենք ապրելու պատճառներ բերելով, փոխարենը մենք հոգով ենք ընտանալու, փոխարենը մենք շարժվելու ենք Սուրբ Հոգու հետ, փոխարենը մենք շարժվելու ենք Սուրբ Հոգու հետևից, փոխարենը ամեն անգամ մենք կանգնելու ենք իր առաջ ու ասելու ենք, Տեր, ո՞րն է քո կամքը, Տեր, ինչ ես ուզում, որ անեմ, Տեր, առաջնորդիր ինձ, Տեր, ես ընտրում եմ այս իրավիճակի մեջ առաջնորդվել քո հոգով, կանգնել քո հոգու փառավոր ներկայության առաջ և ունենալ քո հոգու առաջնորդությունը։ Առաքյալ ինքը շարունակում է արդեն 6-րդից 8-րդ համարների մեջ և ասում է, որովհետև մարմնավոր խորուրդը մահ է և հոգու խորուրդը կյանք և խաղաղություն։ Սա կարծես մի հրաշալի խոսք լինի։ Մարմնավոր խորուրդը մահ է, հոգու խորուրդը կյանք և խաղաղություն։ Աստված մեզ կանչել է կյանքի և խաղաղության համար։ Աստված մեզ կանչել է օրհնության համար։ Գիտեք, վստահ եմ, ամեն մեկը դիեպորա կանգնած եք ինչ-որ մի ընտրության առաջ, ու հանկարծ եթե սխալ ընտրություն եք կատարում, ինչ-որ ձևով կորցնում եք ձեր խաղաղությունը։ Հետո որոշում եք հետ վերադառնալ դեպի ճիշտ ընտրությունը, գալիս է խաղաղությունը։ Ամեն անգամ, երբ որ մենք քայլում ենք տիրոջ հետ, մենք ունենք կյանք և խաղաղություն։ Սիրելի Աստծո ժողովուրդ, եթե քո կյանքի մեջ չկա կյանքն ու խաղաղությունը, եթե քո անձի մեջ դու չունես խաղաղություն, ունես կարիք մտածելու, գուցե մարմնավոր կերպով ես վարվում, գուցե անում ես ինչ-որ բան, որը մարդկային է, որը աստվածային չէ, և կարողանաս գտնել են աստվածայինը, որը Տեր ունի քո համար պատրաստած։ Գիտեք, իրականում Աստված շատ ավելին ունի մեր համար պատրաստած։ Ամեն անգամ իր ներկայության մեջ ես զարմանում եմ իր սերն ու օրհնությունը տեսնելով։ Ամեն անգամ իր ներկայության մեջ ես զարմանում եմ իր կամքը տեսնելով մեր յուրաքանչյուրիս համար։ Գիտեք, այո, Աստված մինչև հիմա շարունակում է զարմացնել ինձ, ու վստահ եմ շատերիդ, այնքան մեծ է իր սերը։ Շատ անգամ ուզում եմ ասեմ, այն ինչը դու խնդրում ես Աստծուց, Աստված անգամ զարմանում է այդ քո խնդրանքի համար, որովհետև ինքը գիտի, որ այդ ամենը քեզ պետք է, բայց Աստծո նպատակը քո համար ուրիշ է։ Աստված քեզ ուզում է տանել մեկ ուրիշ մագարտակ, տանել հոգու մագարտակ, որտեղ դու ոչ թե կաղոտես ու կկենտրոնանաս քո առօրյայի վրա, այլ կաղոտես ու կկենտրոնանաս երկնքի վրա, երկնքի բաների վրա, աստվածայինի վրա, որտեղ ոչ թե նժարին դրված է քո շահը ու դու փորձում ես քո շահը ծանրացնես, այլ նժարին դրած է Աստծո փառքը, Աստծո կամքը, իր կամքի և իր հոգու մեջ ապրելը, ու դու ուղղակի հանձնվում ես իրեն, ու ասում ես, Տեր, թող քո կամքը լինի։ Գիտեք, սրա մեջ ինչ շատ քաջալերում է Հիսուսի օրինակը, անգամ Գեցսեմանի պարտեզի մեջ ինքը աղագեց տիրոջը և ասաց, Տեր, եթե հնարավոր է, բաժակը անց կացրա ինձանից, բայց մի գեղեցիկ նախադասություն, հայր, ոչ թե այնպես, ինչպես ես եմ ուզում, այլ թող քո կամքը լինի։ Ինչու համար, որովհետև առավել քան որևէ մեկիցս Հիսուսը գիտեր, Աստծո կամքը կատարյալ է, Աստծո կամքը բարի է, Աստծո կամքը լցված է օրհնությունով, ու գիտեք, սա վստահության նշան է, ու ամեն անգամ, երբ որ մենք հանձնվում ենք իրեն, ոչ թե փնտրելու մեր անձնականը և կենտրոնանալու մեր անձնական կարիքների վրա, ուղղակի աղոտում ենք, ուղղակի երկրպագում ենք, ուղղակի մեծարում ենք իրեն, ուղղակի կանչում ենք իր հզոր անունը մեր կյանքերի մեջ, ամեն անգամ, երբ որ քո հայացքը դեպ երկինք է, ուղղակի իր ներկայության մեջ ապրելու համար, իր ներկայությունը վայելելու համար, Տեր ինքն իրեն ուղղակի հայտնում է քեզ։ Մի համար, որի վրա ես վերջերս շատ եմ մտածում, հաճախակի մտածում եմ, Եսայի մարգարեության 65-րդ գլխի առաջի խոսքը,
Նաև Եսայի ծնուցի որ գլխի մեջ կա այդ արդարությունը։ Գիտեք, շատ անգամ մենք խոսում ենք այն մասին, որ Տերը կկանչի, ու մենք կասենք Տեր, ահա ես։ Ու ես վստահ եմ, մեզանից շատերը Աստծուն ասել են, ահա ես։ Բայց հանկարծ այդ համարը կարտալուց, ոչ թե առաջի անգամ էի կարտացել, շատ շատ էի կարտացել։ Հանկարծ խոսք ասում է հետևյալը. Ես գտնվեցի նրանցից, ումից որ չէի փնդրվում, և ասացի, ահա ես։ Գիտեք, ինչքան հզոր էր այս նախադասությունը իմ համար։ Ես սկսեցի մտածել, Տեր, այսինքն ոչ միայն մենք ենք կանգնում քո առաջ և ասում, Հայր, ահա ես քո առաջ եմ, այլ դու ինքդ քեզ հայտնում ես քեզ կանչողին և ասում ես, ահա ես։ Գիտեք, սա ինչ հզոր է, երբ որ Աստված ուղղակի քո անունը տալով կամ քո աղոթքի մեջ հայտնվում և ասում է, ահա ես քո համար, ոչ միայն դու իմ համար, ահա ես քո համար, ոչ միայն դու ես ասում, ահա ես, այլ ես եմ ասում, ահա ես քո աղոթքի մեջ, ու գիտեք, այն աղոթքի մեջ, որի մեջ Տերը ասում է, ահա ես, ամեն եսասիրական աղոթներ ու աղաղակների չիք կդառնան, ամեն մեր կարիքները ուղղակի կոչնչանան, ուղղակի մենք այդ աղոթքի ժամանակ ուզենանք մեր ձեռքը դնել իրա ձեռքին։ Ու գիտեք, հետաքրքիր մի բան, որ այսօր առավոտ ես աղոթում էի, տեղի ունեցավ, ուզում եմ վկայեմ, աղոթքի մեջ ես զգացի, ու իմ շուրթերից դուրս եկավ հետևյալ բառերը. ձեռքս դնում եմ քո ձեռքին։ Ես ամբողջ այդ նախադասությունը վերաբրում էի, ես տեսնում եմ իմ ձեռքս Աստծո ձեռքի մեջ, ու այս օրինակի միջոցով ուզում եմ ամեն մեկիդ քաջալերեմ, այսօր ես և դու ունենք հնարավորություն աղոթքի միջոցով մեր ձեռքը դնել Աստծո ձեռքերի մեջ, աղոթքի միջոցով մեր ձեռքը դնել Աստծո ձեռքերի մեջ, որպեսզի Աստված ավելի ավելի շարժվի մեր մեջ, որպեսզի ավելի ավելի մենք ամեն մեկս հոգով ընտանանք։ Գիտեք, հենց այդ ժամանակ է, որ տիրոջ հոգին բռնելով քո ձեռքը, քեզ կառաջնորդեն հոգևոր կյանքի մեջ, որը ինքը ունի, հենց այդ ժամանակ է, որ մենք կարողանանք ապրել հոգով, հոգով ապրելու համար մեր մարդկային ճանկերը իզորու չեն հաստատելու մեզ հոգու կամքի մեջ, բայց ամեն անգամ, երբ որ դու հանձնված ես, ամեն անգամ, երբ որ քո ձեռքերը նրա ձեռքերի մեջ է, Սուրբ Հոգին կառաջնորդի քեզ, Սուրբ Հոգին կառաջնորդի քեզ իր ներկայության սրաների մեջ, ու գիտեք, ես վստահ եմ մի բանի մեջ, իր ներկայության մեջ մենք դատարում ենք մեր աղոթքը անելուց, իր ներկայության մեջ մենք անում ենք այն աղոթքը, որը ինքն է առաջնորդում, իր ներկայության մեջ, երբ որ մեր ձեռքերը իր ձեռքերի մեջ է, մենք դատարում ենք մեր ուզած ճանապարհով քայլելուց, մենք քայլում ենք այն ճանապարհով, որը ինքը ունի մեր համար։ Ու գիտեք, Աստված ամեն մեկիս համար հատուկ նպատակ ունի, ամեն մեկի ծննդյան ժամանակ ինքը տվել է քո անունը և ասել է, ես քեզ ընտրել եմ, ես քո համար նպատակ ունեմ։ Գիտեք, սա մենք բոլորս գիտենք, բայց ուզում եմ կներեք, բայց ասեմ, գուցե քչերս ենք հասկանում Աստծո գերագույն նպատակը մեր համար, բայց այդ նպատակի մեջ մենք կարողանանք ընտանալ այն ժամանակ, երբ որ մեր ձեռքը Աստծո ձեռքերի մեջ է, երբ որ մենք կարողանանք աղոթքի ժամանակ մեր ձեռքը դնել իրա ձեռքերի մեջ, ուղղակի ասել, Հայր, առաջնորդիր ինձ, Հայր, իմ կյանքը պատկանում է քեզ, հենց այդ ժամանակ է, որ մեր հայացքը ուղիղ կնայի Հիսուսի հայացքին, հենց այդ ժամանակ է, որ կարող ես գալ այն քաղցրությունը, որը տիրոջ հոգուց ուղղակի բխում է քո կյանքի մեջ, և հենց այդ ժամանակ է, որ մենք կարող ենք գիտակցել ու հասկանալ, որ նա ավելին է, քան ես հասկանում եմ, որ նա ավելի մեծ Աստված է, քան ես երբևէ ճանաչել եմ իրեն, որ նա ավելի մեծ սեր է, քան երբևէ ես ճաշակել եմ այդ սերը, ու այս հասկացողության ու այս հայտնության մեջ է, որ մեր մարմինը ֆիզիկապես կսկսի բժշկվել, ու այս հայտնության մեջ է, որ մեր զգացումները կսկսեն նորոգվել, մենք սկսենք տեսնել մի հատ նոր շնչառություն, մեր մեջ կբարձրանա մի հատ նոր վստահություն, որ Աստված ոչ միայն իմ Աստվածն է, այլ ինքը իմ Հայրն է, ում ես ուղղակի կարող եմ ասեմ Հայր, ում ես կարող եմ վայելել այդ բառը ասելուց, ում կարող եմ իմ հայացքը ուղղել
եւ իր հայացքի կենտրոնացումը նույնպես լինի ին վրա։ Իր հայացքի կենտրոնացումը լինի ին վրա։ Գիտեք, շատ անգամ իրականում մենք կարիք ունենք մեր անկեղծ, մեր նվիրումի աղոտքի միջոցով Աստծո հայացքը կենտրոնացնելու մեր վրա։ Աստված ամեն ժամանակ տեսնում է մեզ, սրա մասին չէ խոսքը, բայց ուրիշ է, երբ որ Աստված ուղղակի ասում է, «Ահա ես»։ Ուրիշ է, երբ որ քո աղոտքի մեջ դու տեսնում ես Աստվածային կենտրոնացում, որովհետև ինքը տեսնում է մեկին, ով համաձայն է, որ ինքը առաջնորդի նրանով։ Ինքը տեսնում է մեկին, ով համաձայն է հոգով ապրելու, հոգով ընտանալու, ոչ միայն ցանկանալու հոգու կամքը, այլ իր կյանքի մեջ իգործ տնելու հոգու կամքը։ Ուզում եմ ասեմ, քանիսի կյանքի մեջ կան դժվարություններ ու խնդիրներ ու հիվանդություններ, ուզում եմ ձեռք բարձրացնեք։ Այսօր այն օրն է, որի մեջ մենք անկեղծորեն կանգնելու ենք տիրոջ առաջ։ Գրեթե բոլորիս կյանքի մեջ կան խնդիրներ ու դժվարություններ։ Աստծո խոսքը ասում է, որ իր խոսքը հոգի և կյանք է, ու հոգով ապրողները կյանք և խաղաղություն ունեն։ Իր ներկայության մեջ այսօր մենք ամեն մեկս կարող ենք մեր ունեցած այդ խնդիրների բեռից ազատվել։ Մենք խնդիրների բեռից ազատվում ենք ոչ թե այն ժամանակ, երբ որ ասում ենք, «Տեր, դու տեսնում ես, ես իմ դժվարությունը, ես իմ խնդիրը, որ կան ծանր է, Տեր, օգնիր ինձ»։ Գիտեք, իրական ազատությունը այդ աղոտքի ժամանակ չէ, որ գալիս է, իրական ազատությունը գալիս է այն ժամանակ, երբ որ քո ձեռքը դնում ես Աստծո ձեռքի մեջ, երբ որ քո աղոտքի միջոցով կարողանում ես հայտնվել Աստծո գահի առաջ, կանգնել իր ներկայության առաջ, ու քո ողջ էությունը, քո մարմնի ամեն մի անդամ ու ամեն մի բջիջ ունի մեկ փապակ, որ իրենից միայն իրեն է սուզում, իրենից միայն իրեն է սուզում, ոչ թե ուզում ես իրեն, որովհետև կարիքներ ունես, այլ ուզում ես իրեն, որովհետև ինքը մեծ Աստված է, ինքը հզոր Աստված է, ինքը ամենակարող Աստված է, ինքը կյանքեր փոխող և նորոգող Աստված է, ու Աստծո կամքն է, որպեսզի ամեն մեկիս համար բացվեն են դռները, մենք կանգնենք իր ներկայության մեջ, ուղղակի վայելենք իր փառավոր ներկայությունը, մտնենք իր ներկայության սրաների մեջ։ Գիտեք, խոշորացույցը մենք գիտենք մի գործողություն է անում, արևի ճառագայթները ինքը կենտրոնացնում է մի կետի վրա, արևի ճառագայթների հզորությունը ինքը ավելացնում է։ Կարևոր է, որպես մեր աղոտքի միջոցով մենք կարողանանք Աստծո ներկայության հզորությունը կենտրոնացնենք մեր կյանքերի վրա, մեր եկեղեցու վրա։ Միմիայն աղոտքի միջոցով, իր ներկայության մեջ անկեղծորեն քնալու միջոցով է, որ մենք կարողանանք երկնքի ուշադրությունը գրավել դեպի մեր վրա, դեպի այս եկեղեցին, դեպի այս ազգը։ Միմիայն իր ներկայությունը անկեղծորեն փնտրելու միջոցով է, որ տիրոջ հոգին ավելի կշարժվի մեր կյանքերի մեջ։ Գիտեք, Աստված ամեն մեկիս կյանքի մեջ ուզում է մի կարևոր գործ անել, ամեն մեկիս ազատել մեր դժվարությունների բեռից, մեր դժվարությունների բեռի վրա կենտրոնանալուց, մեր դժվարությունների բեռի համար աղոտելուց։ Աստված ուզում է ազատություն բերել մեր կյանքի մեջ, որ անկախ իրավիճակներից մեր կենտրոնացումը դեպի նա է, անկախ իրավիճակներից մենք իրեն ենք ուզում, միայն ինքն է մեր կարիքը, միայն ինքն է մեր ամեն մեկի գերագույն կարիքը, ու մենք ունենք կարիքը նրա։ Երբ որ Հիսուսը խոսում էր Նիկոդեմոսի հետ Հովանո ավետարան 3-րդ գլխի մեջ, Հիսուսը Նիկոդեմոսին հետ լեվել խոսն է ասում, «Քամին որտեղ ուզում փչում է և նրա ձայնը լսում ես, բայց չգիտես, թե որտեղից է գալիս և ուր է գնում, այսպես էլ ամեն հոգուց ծնվածը»։ Գիտեք, այս համարի մեջ ես մի կարևոր բան եմ տեսնում, կամ բաներ, որը մեր մարդկային հասկացողությունից շատ ավելի վեր է, բայց մենք այդ աստվածային բաները ուզում ենք տեղավորել մեր մարդկային հասկացողության մեջ, ոնց այս կետի վրա մենք սկսում ենք բախում ունենալ, մենք սկսում ենք անբավարար վիճակ ունենալ, անխաղաղ վիճակ ունենալ, մենք աղոտում ենք կարծես ոչինչ չի փոխվում։ Գիտեք, Աստծո հոգուց ծնվածը, Աստծո հոգին նման է քամուն, որտեղից ուզում այնտեղից գալիս է, ուր ուզում այնտեղ գնում է, մենք իրան չենք կարող սահմանափակել և տեղավորել մեր հասկացողության մեջ։ Գիտեք, շատ անգամ ես և դու աղոտելուց Աստծուն փորձում ենք տեղավորել մեր աղոտքի սահմանների մեջ,
Երբևէ նկատել է շատ անգամ աղոթելուց մենք Աստծուն ասում ենք, գուցե մտածում ենք կամ գուցե անգամ արդարադրվում ենք, թե ես ինչ եմ ուզում ու ինչպես եմ ուզում. Այ Տեր, եթե ես բանը լինես, եթե ես ձևով դու ինձ օրհնեիր, այ եթե ես իմ սրտի փապագը տայիր, այ եթե ես իմ աղաղակը լսեիր, մենք ամենակարող Աստծուն փորձում ենք տեղավորել մեր աղոթների մեջ. Գիտես, ուզում եմ հետևյալը ասեմ, քո աղոթքի մեջ մի փորձիր ամենակարող Աստծուն սահմանափակել, ուղղակի աղոթիր, ուղղակի կանչիր իր անունը, ուղղակի փառաբանիր իրան, ուղղակի աղոթքի միջոցով մոտեցի նրա քահին, թույլ տուր Սուրբ Հոգին առաջնորդի քեզ աղոթքի մեջ ու աղոթքի միջոցով մոտեցնի քահին, ոչ թե սահմանափակիր Աստծուն, Տեր, ես ես եմ ուզում. Գիտեք, իրականության մեջ մենք շատ անգամ մեր ուզած բաները շատ խիստ մարդկային ու սահմանափակ են։ Այո, թերև մեր կարիքն է, ու Աստված ինքը պատրաստ է ուկալու լրացնելու այդ ամեն կարիքը, բայց Աստված չի ուզում իր զավակներին իր առաջ տեսնել կանգնած, ովքեր ունեն սահմաններ, ու այդ սահմանների մեջ են ուզում տեղավորել Աստծուն։ Մի պատմություն կա, որը հիշեցի, ուզում եմ պատմեմ, երկու ձկնորսի մասին, շատ հին պատմություն է, գուցե եւ շատերը տեղյակ եք լսել եք այս պատմության մասին, երկու ձկնորս գնում են ձուկ բռնելու։ Մի ձկնորս իր հետ վերցրել է մի թավա, ու այդ թավան իր հետ տանում է ձկնորսության, սկսում է ձուկը բռնել։ Ամեն անգամ, երբ որ ինքը ձուկ է վերհանում ջրի միջից, այդ իր թավան բերում է, ձկան չափերի հետ է համեմատում, եթե իր բռնած ձուկը այդ թավայից մեծ է, հետ է գցում ջրի մեջ։ Հետո ես մյուս ձկնորսը տեսնելով իրան, մի քանի անգամ հարցնում, ասում է, ինչու համար ես հետ գցում այդ ձկները, այդ մեծ լավ ձկները, իր պատասխանը հետևյալն է, թե ինչ եմ անելու, միևնույն է, թավայից մեջ չեն տեղավորվի։ Գիտեք, հոգևոր առումով մենք շատ անգամ ես նույն մտածելակերպով ենք մոտենում Տիրոջը. Ինչ եմ անում իրան ավելին, ես ես չափով եմ ուզում նվիրվել, ինչ եմ անում իրան ավելի, իմ կարիքս ես է, ինչ եմ անելու, երբ որ ձեռքս դնեմ իրա ձեռքի մեջ, եթե հանկարծ ինձ տարավ են ճանապարով, որը ես չեմ ուզում, ուզում եմ քեզ ասել, հաստատ քո կյանքի մեջ կլինի այդ բանը, եթե ձեռքը դնում ես նրա ձեռքի մեջ, ինքը քեզ կտանի այն ճանապարով, որը դու չես ուզում, բայց դա քո կյանքի ամենալավագույն ճանապարհն է, ամենալավագույն հաղթանակներով ու օրհնություններով լցված ճանապարհն է, ուղղակի պետք է վստահես իրեն։ Գիտեք, մենք շատ անգամ շատ ավելի փորձառու ենք ու կարծես ամեն ինչ հասկանում ենք, ինչ ենք ուզում, ինչ չենք ուզում, ու փորձում ենք ամենակարող Աստծուն նորից ու նորից տնել մեր սահմանների մեջ։ Մեկ ուրիշ համար, որը ուզում եմ կարդամ, մեր կյանքի մեջ հոգով ապրելու ընթացքի համար, երբ որ մենք հոգով ենք ապրում, մեր կյանքի մեջ սկսում ենք պտուղ բերել։ Գաղատացիների 5-րդ գլխի 23-22-23-րդ համարները խոսում են այդ պտուղների մասին, ուզում եմ կարդամ ձեր համար, վստահ եմ շատերդ գիտեք անգամ անգիր, բայց հոգու պտուղն է սերը, ուրախությունը, խաղաղությունը, երկայնամտությունը, քաղցրությունը, բարությունը, հավատքը, հեզությունը, ժուշկալությունը, և այսպիսի բաների դեմ օրենք չկա։ Շատ անգամ գիտեք, մենք ասում ենք, թե մենք օրենքի տակ չենք, մենք շնորհքի տակ ենք, ինչ կարգու կանոն, ինչու համար ես բանը անեմ, չէ որ ես Աստծո շնորհքի տակ եմ։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է, այս հատկանիշներով ապրող մարդկանց համար, այո, օրենք չկա։ Բայց շատ անգամ մենք ընտրում ենք ապրել այս հատկանիշներով, թե չէ, մենք մտածում ենք ապրել այս հատկանիշներով, թե չէ, եթե մենք ընտրում ենք հոգու ճանապարհը, եթե մենք ընտրում ենք հոգով ապրելու ճանապարհը, այս պտուղները մեր կյանքի մեջ լինելու են, այս պտուղները մեր կյանքի մեջ դրսևորվելու են։ Գիտեք, այս պտուղների մեջ ես չեմ ուզում անհատապես ամեն մեկին նայել, բայց մի բան դու կբացահայտես, մի բան դու կբացահայտես, այս պտուղները, որոնք կան մեր կյանքի մեջ ու իրանք կարիք ունեն մեծանալու, եսա կենտրոն չեն, իրանք կենտրոնացած են Աստվածայինի վրա, իրանք կենտրոնացած են Տիրոջ գործի վրա, իրանք կենտրոնացած են ուրիշին սիրելու, ուրիշին բարձրացնելու վրա, իրանք կենտրոնացած են ուրիշի հանդեպ քաղցր լինելու վրա, ժուշկալության վրա, քո անձ ավելի զսպելու վրա,
որովհետև Աստծո նպատակը ինքներս մեր եսի վրա կենտրոնանալը չէ, Աստծո նպատակն է, որպես մենք ավելի ավելի կենտրոնանանք իր հոգու կամքի վրա, ու այդ պատճառով ուղղակի առաքյալը ասում է այս խոսքերը, ու շարունակության խոսքի մեջ ասում է 24-րդ համարի մեջ, բայց նրանք, որ Քրիստոսին են, արդյոք դու Քրիստոսին ես? Ես գիտեմ, բայց ուզում եմ նորից հարցնեմ, արդյոք դու Քրիստոսին ես? Կարող ես ասել, այո, ես Քրիստոսին եմ, այո, Տեր, մենք քոնն ենք, սիրելի Իսուս, մենք քոնն ենք, գիտեք, շարունակության համարը շատ հզոր է, բայց նրանք, որ Քրիստոսին են, իրենց մարմինը խաչը կհանեն կիրքերով և ցանկություններով միասին, նրանք, որ Քրիստոսին են, իրենք գիտեն խաչի ճանապարհը, նրանք, որ Քրիստոսին են, իրանք գիտեն իրանց ցանկությունը խաչել, նրանք, որ Քրիստոսին են, իրանք գիտեն հոգով ապրել, նրանք, որ Քրիստոսին են, իրանք վարվում և ապրում են հոգու հետ և հոգու մեջ, նրանք, որ Քրիստոսին են, իրանց կյանքի մեջ ամենակերագույն բանը աղոտքի միջոցով Աստծո գահին հպվելն է, ոչ թե աղոտել, որովհետև կարիք ունեմ, այլ աղոտել, որովհետև ես իրա կարիք ունեմ, այո, շատ կարիքներ ու խնդիրներ կան, բայց ես աղոտում եմ, որովհետև ես իրա կարիք ունեմ, ես կարիք ունեմ երկնքի, կարիք ունեմ Աստծո թակավորության, կարիք ունեմ Հիսուսի, որպեսզի հայտնվի իմ աղոտքիս մեջ, և ասի, ահա ես եկել եմ քո աղոտքի մեջ, գիտեք, սա հիանալի պահ է, ես վստահ եմ, ձեզանից շատերը վերաբրել են այս ամենը, որի մեջ Տեր ուղղակի գալիս և ասում է, ահա ես, գիտեք, ինչ ենք լինում այդ ժամանակ մենք, հալվում ենք մոմի պես, գուցե արցունքները հոսի քո աչկերից, քո սիրտը բացես իր առաջ, մոռանաս աշխարհը իր խնդիրներով, քո կյանքը ամեն տեսակի խնդիրներով, մոռանաս ամեն տեսակի դժվարություն, որովհետև իր ներկայությունը գերագույնն է, որը դու վայելում ես այդ պահին, ու այդ ներկայությունը քեզ կառաջնորդի մի ճանապարով, որը գուցե և դժվար թվար խաչի ճանապարհի պես, բայց իր մեջ օրհնություն ունի, իր մեջ հաղթանակ ունի, խաչի ճանապարհ իրականում շատ դժվար էր Իսուսի համար, բայց իր մեջ ամենամեծ, ամենակերագույն, ամենահզոր հաղթանակը կար, որի արդյունքում այսօր մենք կանք Աստծո հզոր ներկայության մեջ, որի պտուղ այսօր մենք ամեն մեկս ենք, այո, խաչի ճանապարհը Իսուսի համար դժվար էր, բայց ինքը պտուղ ունեցավ և իրա ուզելով ուղղակի մեզ ծնեց ավետարանի խոսքի համար, իրա ուզելով, գիտեք, շատ անգամ իհարկե մարդիկ ասում են, շատ անգամ այս մասին խոսվում է, մենք չէ, որ գտել ենք Հիսուսին, Հիսուսն է գտել մեզ, իրա ուզելով ինքը ծնել է մեզ, իրա ուզելով ինքը կյանք է տվել, իրա ուզելով այսօր դու Աստծո ներկայության մեջ ես, իրա ուզելով այսօր մենք կանք ու ապրում ենք երկրի վրա, ուղղակի իրա ուզելով իր խոսքի միջոցով մենք վերստին ծնվանք և այսօր մենք արդոնություն ունենք կանգնելու իր առաջ, ու իր ներկայության մեջ մենք սովորում ենք առաքյալի հայտարարած խոսքի պես, նրանք, որ Քրիստոսին են, իրենց անձը խաչը կհանեն բնական կիշկերով և ցանկություններով մեկտեղ։ Շատ անգամ մենք երբ խոսում ենք բնական կիշկերի ու ցանկությունների հետ մասին, մենք ուծի և սկսում ենք համադել, դե ուրիշի տները չեմ քանդե, դե ես մեղքերի մեջ չեմ, դե ուրիշիս չեմ կողանում, դե ես բաները չեմ անում, գուցե դու այդ ամեն բաների մեջ շատ օրինակելի ես, բայց միևնույն է, եթե կա եսը, որ ավելի շատ նախընտրում եմ մարմնավորը, նորից ունես խաչը բարձրանալու կարիք, նորից ունես խաչի ճանապարհը գնալու կարիք, գիտեք, շատ անգամ մեր աղոտքի մեջ ուղղակի խնդրանքս է, աղոտքի մեջ ուղղակի դատարիշ քո եսով կանգնել Աստծո առաջ, ուզում եմ մի վերջի համար կարդամ, իհարկե շատ ու շատ համարներ բաց եմ թողել, մի վերջի համար կարդամ և մենք կաղոտենք, ու այս համարի վրա իրականում ես շատ եմ մտածել, Միկիա մաշկարարություն 6-րդ գլուխ 8-րդ խոսքը ասում է, քեզ հայտնել է, ով մարդ, թե ինչ է բարին, և Տերը ինչ է ուզում քեզանից, այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել, և խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ։
Գիտեք, երեք կարևոր բան է տալիս, որ Տերը քեզ հայտնել է ով մարդ, թե ինչ է բարին, և շարունակում ես կարևոր բաներ, ուղղակի իրավունք անել, իրավունքը սիրել, ողորմությունը սիրել, ողորմություն անել մարդկանց, բայց գիտեք, ես երրորդ կետը իմ համար զարմանալի ու ես սկսում եմ մտածել սրա վրա, երրորդ կետը ասում է, խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ, իսկ կա որևէ մեկը, որ կարող է Աստծո հետ խոնարհությամբ չվարվել, առաջի հերթին մեր միտքը սա է մտածում, առաջի հերթին մենք մտածում ենք, թե մենք ով ենք, որ իր այդ խոնարհությամբ չվարվենք, բայց գիտեք, շատ անգամ մենք տեսնում ենք, անգամ Աստծո առաջ կանգնելուց, արդյոք այդ խորը խոնարհությունն ու ակնածանքը կա, ես չեմ խոսում ծևի մասին, ես խոսում եմ աղոտքիդ բովանդակության մասին, ես խոսում եմ քո խնդրանքները Աստծո առաջ բերելու մասին, ես խոսում եմ քո աղոտքի մեջ, քո փնդրդունքի, քո ցանկությունների ու փապակների մասին, ես մտածում եմ, այո շատ անգամ աղոտքի մեջ, գուցե մենք Աստծո հետ խոնարհությամբ չենք վարվում, որովհետև ավելի շատ փնտրում ենք մերը, Տեր օրհնիր, որպեսզի ես օրհնված լինեմ, Տեր բժշկիր, որպեսզի մարդիկ տեսնեն, անգամ հետաքրքիր մեջբերումներ կա, որ Աստծո ծառաները ասում են շատ անգամ, մարդիկ կա խնդրում են Աստծուց պարգև, ոչ թե նրա համար, որ Աստծո փառքը ցույց տնեն, այլ որ մարդիկ տեսնեն, իրանք մարգարեական պարգև ունեն, իրանք տեսիլքներ են տեսնում, գիտես որքան կարևոր եմ ես, գիտեք շատ անգամ մեր աղոթների մեջ մենք մեր եսը ավելի շատ ենք կարևորում, ու այդ պատճառով Աստծո խոսքը ուղղակի ասում է, «Օ՜վ մարդ, դու գիտես թե ինչ է Աստծո առաջ հաճելին», ու երրորդ կետի մեջ ասում է, «Խոնարհությամբ վարվի քո Աստծո հետ»։ Իր ներկայության առաջ արի խոնարհությամբ, իր ներկայության առաջ արի իր կամքը փնտրելով, իր հոգու մեջ ապրելով, իր հոգու հետևից ընտանալով, ավելի շատ քո եսը, քո անձնականը կողքի դնելով ու քո հայացքը ուղղելով իր հայացքին և ասելով, «Հայր, ինչ ես ուզում, որ անեմ»։ Ուզում եմ հենց այս վերջի նախադասությունը լսելով ու այս վերջի նախադասության պարով մենք կանգնենք ոտքի աղոտքի համար, ու ամեն մեկի սաղաղակը թող լինի, «Հայր, ինչ ես ուզում, որ անեմ»։ Ամեն մեկի նպատակը, աղոտքի նպատակը, ոտքի կանգնելու աղոտքի նպատակը թող լինի մեկը, գիտեք, այո, անգամ մեր աղոտների մեջ կարևոր է, որպես մենք նպատակ դնենք, շատ անգամ ես ուղղակի աղոտում եմ, որպեսի հպվեմ իրան, որպեսի ինքը հպվի ինձ, աղոտիր ոչ թե որովհետև կարիք ունես, այլ աղոտիր որովհետև նրա կարիքը ունես, աղոտի որպեսի աղոտքի միջոցով քո ձեռքը ուղղակի դնես նրա ձեռքերի մեջ, և թույլ տաս ինքը առաջնորդի քեզ այն ճանապարհը, որի մասին առաքյալը խոսում է, «Հոգով ապրեք ու մարմնի ցանկությունը չեք կատարի»։ Խնդրում եմ, որպես ամեն մեկը ոտքի կանգնեք, ու մենք ամեն մեկը աղոթքի միջոցով մոտենանք Տիրոջը։ Գիտեք, սա այն օրն է, որի մեջ Տերը մեզանից ավելի մեծ ակնկալիք ունի, սա այն օրն է, որի մեջ Տերը նայում է ամեն մեկից սրտին, ամեն մեկից սրտի աղաղակին, տեսնում է ամեն մեկիդ խորությունը, տեսնում է ամեն մեկիդ փնդրդունքը, ուզում է ուղղակի ամեն մեկիս կյանքի մեջ մի հատ աստվածային շտկում բերի, որպեսզի մենք կարողանանք փնտրել իրեն, մենք կարողանանք աղոթքի միջոցով մոտենալ իր գահին, մեր ձեռքը դնել իր ձեռքերի մեջ, սիրելի Հիսուս, շնորհակալ եմ, որ քո հոգով ներկա ես այս վայրի մեջ, շնորհակալ եմ, որ քո հոգու ներկայությունը դու տարածել ես այս վայրի մեջ, շնորհակալ եմ, որ քո ներկայության ծածկոցը դու փռել ես ամեն մեկիս կյանքի վրա, շնորհակալ եմ Տեր, այս աղոթքի միջոցով սիրելի Հիսուս, մենք ամեն մեկը, սա յոթ էր, այստեղ գտնվող ամեն մեկը, թեև դու գիտես ամեն մեկի սիրտը, բայց ես հավատալով ուղղակի ամեն մեկի սիրտը, ամեն մեկի միտքը բերում եմ քո ներկայության մեջ և ասում եմ ամեն մեկս, ուզում ենք այսօր մեր ձեռքը դնել քո ձեռքերի մեջ։
սիրելի Հիսուս, առաջնորդիր ինձ, ապրեցրու ինձ հոգ ու կյանք, առաջնորդիր ինձ հոգևոր ընտածքով, սիրելի Հիսուս, ա իմ ձեռքս քո ձեռքերի մեջ է, որպեսզի դու տանես ինձ այն ճանապարհով, որ դու ես կամենում, ոչ թե այն ճանապարհով, որ ես եմ ուզում, այլ այն ճանապարհով, որ դու ես կամենում, խնդրում եմ, որպեսզի ամեն մեկիս մտածելակերպը նոր օգես տես, ամեն մեկիս մեջ բերես մի նոր հասկացողություն, որի մեջ մենք ավելի ավելի կտեսնենք քո կամքը, քան մեր անձնական շահը տես, որի մեջ մենք նոյի պես քո հետ ապրելով տապան կշինենք, պտուղ կբերենք, ուղղակի Հիսուսի պես Գեցսեմանի պարտեզում եղած աղոթքի պես, կասենք Հիսուս, թող քո կամքը լինի այնպես, ինչպես դու ասացիր Հայր Աստծո, մենք շնորհակալ ենք քեզ, ուզում եմ, որպեսզի ամեն մեկդ հավատքով ձեր ձեռքը դնեք նրա ձեռքի մեջ, այո, աղոթքը միջոց է, որպես դու մոտենաս նրան, աղոթքը միայն միջոց չէ քո կարիքների մասին խնդրելու, աղոթքը միջոց է Աստծո գահի առաջ հայտնվելու համար, աղոթքը միջոց է նրա իրական ներկայությանը հպվելու համար, այն ներկայության ծածկոցը, այն օծությունը, որը տարածված է այս սրահի մեջ, գուցե դու զգում ես այդ օծությունը, գուցե դու գիտես, որ այդ օծությունը կարող է հրաշ գործել, կարող է նորոգել քո կյանքը, բայց եղիր Մարիամի պես, այդ օծությունը քո մեջ կլանող մեկը, վերցնող մեկը, եղիր Մարիամի պես, մեկ, ով նրա ոտքերի առաջ է և ընդունում է, նրա ներկայության առաջ է և ընդունում է, շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ սիրելի Հիսուս, այո, այսօր մենք քո գահի առաջ ենք, այսօր մենք երկնքի գահի առաջ ենք, և ուզում ենք քո ներկայության մեջ ավելի լինել ընդունող, ոչ միայն գիտեցող, ավելի լինենք վերցնող, ոչ միայն իմացող, որ դու ամենակարող Աստված ես, մենք կարողանանք Մարիամի պես վերցնել այդ հոգին և կյանքը, Մարիամի պես հպվել քեզ և վերցնել այդ հոգին և կյանքը, մեր ողջ կյանքի կենտրոնացումը, սիրելի Հիսուս, մեր ողջ կյանքի կենտրոնացումը եղիր դու մեր համար, և օգնիր մեզ, որպեսզի կարողանանք մեր ողջ կյանքի կենտրոնացումը ուղենք դեպի քեզ, ուղենք դեպի քեզ, շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր, մենք օրհնում և մեծարում ենք քեզ, մենք օրհնում և մեծարում ենք քեզ, թույլ տվեք, որպեսզի Սուրբ Հոգին ամեն մեկիդ ավելի ավելի մոտեցնի Աստծո գահին, մի միայն Սուրբ Հոգին է, որ կարող է ամեն մեկիս մոտեցնել Աստծո գահին, մոտեցնել իր թագավորության զորությանը, մի միայն նա է, որ մեր հայացքը կարող է բարձրացնել և ուղղել դեպի Աստծո հայացքին, հավիտենական Աստված, հավիտենական Աստված, հավիտենական Աստված, ես սիրում եմ քեզ, ես սիրում եմ քեզ, ես մեծարում եմ քեզ, ես պաշտում եմ քեզ, դու այն միակն ես, որին ունեմ, դու այն միակն ես, ով կյանքի խոսքեր ունի, դու այն միակն ես, ում առաջ խոնարհվում եմ ողջ էությամբ Տեր, դու այն միակն ես, որի առաջ խոնարհվում է այս եկեղեցին և ասում է, դու ես միակ Աստվածը, և ուրիշ Աստված այլևս չկա,
դու ես միակ աստվածը, եւ այլևս մեր եսը չկա, կաս մի միայն դու, խնդրում եմ սիրելի Իսուս, որպեսզի այս գործ անես քո եկեղեցու մեջ, այս գործ անես մեր ամեն մեկի կյանքի մեջ, որպեսզի մեր ամեն մեկի կյանքի ողջ կենտրոնացումը լինի քո վրա, ողջ կենտրոնացումը լինի դեպի քո ներկայությունը, ամեն ժամանակ սիրելի Իսուս, աղոթքի միջոցով կարողանան քփվել քեզ, կարողանան քփվել քեզ, ուղղակի վերցրեք, ուղղակի թույլ տվեք, որպես Սուրբ Հոգին առաջնորդի քո աղոթքը, թույլ տուր, որպես Սուրբ Հոգին լցնի քո աղոթքը, այն ինչի մասին մենք խոսում ենք, միմիայն Աստծո հոգու միջոցով է, որ կարող է տեղի ունենալ մեր կյանքերի մեջ, միմիայն Աստծո հոգին է, որ մեր համար կարող է բացել այդ ճանապարհը, դեպի Աստծո գա տանող ճանապարհը,